ist aber wirklich. Բայց ինչ որ ասես Նուրգայանին, բայց երևի լավ չլսեցին։ Մեր խնդրանքն է, որ ձեզ պահեք ինչպես եկեղեցու։ Այսինքն բոլոր պատշաճությունները եւ պարգեշտությունները պահեք այն ինչ որ պարտադիր է եկեղեցու։ Այսինքն ոտքը կարելի է ոտքին չգցել։ Ջջային հերրախոսները պետք է անջատել։ Ուրեմն ծափահարություններ պետք չեն։ Ծափահարությունները Գայանին ասաց վերջում, բայց ոչ թե վերջում եկեղեցում, այլ եկեղեցուց դուրս։ Երբ որ եկեղեցուց դուրս գա եւ Ասմիկ Պապյանը դուրս գա, այնտեղ ողջունեք, շնորհակալություն կհայտնեք ծափահարություններին։ Ուրեմն սա բավական համարձակ քայլ էր մեր կողմից, եկեղեցական իշխանության կողմից, արդոնելու համար համերգը եկեղեցու։ Եվ դրա համար ձեր պարգեշտ և պատշաճ պահվածքը կխրախուսի հետագա համերգները։ Իսկ եթե հանկարծ ձեր պահվածքը չհամապատասխանի մեր ցանկություններին և իր ձերին, ստիպված պիտի սահմանափակվի։ Ուրեմն բացարձակ լռություն ոչ թե միայն եկեղեցվող անդորը պահելու համար, այլ նաև համերգին հետևելու համար։ Մեր բոլորի շնորհակալությունը ես իմ անունից փոխանցում եմ մեր սիրելի երգչուհուն Ասմիկ Պապյանին, համաշխարհային հռչակ ունեցող, և սա իր ցանկությունն էր եկեղեցում համերգ տալու միայն Զուտ Կոմիտասյան ծրագրով, և բնականաբար մենք ընդառաջեցինք, և առաջին անգամ լինելով, ինչպես ասում եմ, այս համարձակ քայլը ձեռնարկեցինք, և ուրախ ենք, որ այսօր հոկտեմբերի 28-ին այս հնարավորությունը ձեռնվեց։ Եվ ուրեմն մեր շնորհակալությունը իրեն, որ այսօր իբրև նույնպես գյումրեցի ծագումով այսօր եկել է իր հայրենի քաղաք, և դրա համար համերգը կոչվում է Նվիրում, այսինքն իր երախտագիտությունը, իր նվիրումը, իր սերը արտահայտելու համար իր նախնիների քաղաքին, իր քաղաքին, Գյումրիին։ Եվ ուրեմն կլինեն Զուտ Կոմիտասյան ստեղծագործություններ, ինչը որ ձեր թերթիկի վրա նշված է, կարող եք հետևել, և իրեն նվագարկում է ոչ նվազ, ուրեմն հաջողություն ունեցող, բայց նոր դեռ հաջողություններ գրանցած դաշնագահուհի Լուսինե Խաչատրյան, և ուրեմն համերգը տևի 40-ից 60 րոպե կարծում, չէ՞։ Այնպես որ այդ համերգի ընթացքում նաև ասում եմ, դարձյալ շեշտում եմ արիհարգանս երգչուհու և իր արվեստի պետք է պահպանել բացարձակ լռություն։ Ոչ միայն նրա համար, որ եկեղեցում է, այլ նաև արիհարգանս։ Եվ եթե երեխաներ կան աղմկող, կարելի է այդ երեխաներին ուրիշ անգամ, ես ասեք պատերազմի ժամանակ, երեխաների իշխանել որ աղմկում են, դուրս չեն հրավիրում, որովհետև երեխաների համար իրենց տունն է եկեղեցին։ Բայց համերգի ժամանակ մի քիչ հարմարչի երեխաների աղմկում։ Կարծում եմ այս կանը բավարար էր, ուրեմն խելով, լուր, հանգիստ, հանդարտ, վայելենք Տիգին Ասմիկ Պապյանի երգեցողությունը։ Շնորհակալություն։